Մեր նկարանոխում շարժվելով հասել է նոր Հոլիվուդ եւ մենք գտնվում ենք Դավիթենց եւ Ռուսանայից բնակարանում մեր զուսակիցը Դավիթ Տեվողչին Դավիթ։ Ողջույն Գևոր։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Լավ, փառք Աստծո։ Տիկները լուր բերեցին, որ դուք ընդունում եք կտավատի փոշին եւ արդյունքները լավ են։ Պատմեք, քանի ամիս են ընդունում եք, ինչ խնդրեմ կար, որ հիմա չկա։ Սկսեմ դրանից, որ շատ դեմ եմ եղել, որ բոլորովին չեմ հավատացել, ճիշտ ասած, միայն ոչ թե հենց կտավատի յուղի համար, ուղղակի ես չեմ հավատում այդպես բաներին, ուղղակի անեն ստացվա, որ մի քանի շաբաթ իրար հետևից ճնշումս բարձրանում էր, առանց որևէ մի պատճառի։ Եվ իհարկե բժշկի չէի գնում, խի իմացած ճնշումս ա, որովհետև ցավեր ունեի գլխի, կինս համոզեց, որովհետև շատ մարդկանց համար ինքը չի օգտագործում, բայց առնում ա, ուղարկում ա Ֆրանսիա քրոջ համար։ Վերջ ասեց խմի, համոզեց, օրեր քաշեցին եւ խմեցի։ Խմելու սենց նույն օրը երեկոյան ցավերը մեղմացան, 2 օր հետո ցավերը կորել եւ մինչեւ հիմա արդեն սա երրորդ շաբաթն է, ցավ չկա։ Ճնշումը չի բարձրանում, գլխի ցավեր, ճնշում բոլորովին։ Իսկ հետազոտվեցիք ինչներ պատճառը, ինչից էր։ Ճիշտն ասած, հետազոտվել եմ մինչեւ այդ, բոլորովին պրոբլեմ չեմ ունեցել, բայց քանի որ տան մեջ մարդ կա, որ ճնշում ունի, ճնշումի ապարատ ունենք, սո տեղից իմացա, որ 150-152-ից 160 էր ամեն օր համարյա ճնշումս լինում։ Հիմա նորից ոնց որ առաջ 120 ա, սո պատճառը չգիտեմ ինչից էր, երևի ստրեսը, աշխատանք թե տարիքային, չգիտեմ, բայց գիտեմ են, որ օգնեց։ Շատ լավ է, իսկ առօրյայում ինչ փոփոխություն եղավ, աշխատում եք առավոտից 3-ը հոգնածություն։ Ասած, քանի որ ցավերը չկա, քանի որ ճնշումս չի բարձրանում, բնական բան է, ավելի շատ էներգիա կա, բնական բան է, ավելի շատ երկար ժամեր եմ տրամադրում աշխատանքից, որը շատ հոգնածան զգացում, քնելու ցանկություն ցերեկներն էր դա լինում, ինչի համար, որովհետև աշխատանքը ստրեսային գործ է եւ բնական բան է, հիմա ինչ ասեմ, այդ ճնշումը որ չկա, ինձ թվում է, որովհետև շատ pressure-ի տակ եմ, երբ որ ցավեր, հա, մոռացասե, որ դեղ Tylenol, Advil փորձել եմ խմել, այդ ցավը չեր անցնում, բնական բանը չգիտեի սկզբից, որ դա ճնշում էր։ Եվ կտավատի յուտ խմը փոշին խմելուց հետո այդ ամեն ինչը կորավ։ Ու նորից եմ ասում, շատ դեմ եմ եղել, շատ դեմ եմ եղել ու մի քանի անգամ ձեզ շնորհակալություն։ Ճիշտ ասած, ինձ սկսել եմ խմել մոտավորապես ինչքան կասե, երևի մի քանի շաբաթա մի 18 պաունդ իջել եմ առանց ոչ մի բացատրության, սո ինքը կինս քրտումա, որ շատ հավանական է, որ սրանից լինի։ Միանշանակ պատճառը դա է, որովհետև նյութափոխանակությունը, մարսողությունը աղիքների գործը ավելի կարգավորված են եւ մենք չենք գիրանում, այլ մարսում ենք կերածը։ Ճիշտ ասած, համամիտ եմ մարսողության համար, որովհետև ուտելուց հետո առաջացած ծանրությունները զգում, անպայման պետքա սոդա խմե, հիմա այդ ցանկությունը չկա, որովհետև նորից, ինչ ասեմ, գիտեք, ոնց շատ դժվար է ինձի անձամբ հավատալ այսպես բաներին, որովհետև հրաշներին չեմ հավատում, բայց մի քիչ մոտիկա, որ սկսեմ հավատալ, որ հրաշ կարելի է, ուղղակի սա այնպես բան է, որ իհարկե օգնում է։ Դավիթ ջան, հրաշք սա ժողովուրդը անվանեց, իրականում սա պարզ բնական կտավատն է, խտացված ուղակի, որը օգտակար ու արդյունավետ է մեզ։ Շարունակեք խմել եւ առողջություն։ Ինչ կմաղթեք բոլոր նրանց, ովքեր չեն ընդունեն դեռևս։ Գիտեք ոնց, ցանկանամ, որ փորձեն գոնե փոքր փոքրիկից, որովհետեւ ես մեծն եմ հիմա վերցրել, փոքրիկից թող սկսեն եւ իհարկե մինչև չփորձեն չեն կարա ասեն, սա ամեն մեկը թող իր համար շատ կուզենայի, որ փորձեն, ու ես անձամբ իմ աշխատանքային կյանքից, ով ինձ գիտի, միշտ լավ եմ ցանկանում բոլորին, սա դրա համար ես վատ բաններ չի ցանկանա, իհարկե իսկականից բացի հավատալուց գիտեմ, որ սա է պատճառը, որ իմ դրության մեջ, իմ դեպքում օգնեց, եւ իմի կվադրությունով ես ուրախ եմ, իշնորիվ այս կտավատի յույին։ Աշխատանքից հոգնած գալիս եք, երեխաները աղմուկում են, դա չի ներվանացնում, չէ՞, քանի որ լավ եք զգում։ Ճիշտ ասած, հենց նոր եմ եկել, առավոտվա 6-ից գործի եմ եղել, հենց նոր եմ եկել եւ շատ լավ եմ զգում, ճիշտ ասած, իհարկե հաց կերա նոր, բայց հա, էլի բոլոր օրը ես կասի, որ այդ ցաներ աշխատանքը չէ, այդ
այս սիտուացիայի մեջ, որ քունս էր տանում, բոլորովին դա կտրվավ եւ իհարկե շատ եմ ուզում, որ այս իհարկե կշարունակեմ եւ շատ եմ ուզում, որ նույն այդ ոնց որ ասած այդ բաները հետ չգան, որովհետեւ շատ անտանելի էր։ Բոլորին առողջություն եմ ցանկանում եւ առողջությունը շատ հեշտ չի գալի։ Իմ դեպքում իհարկե ես գտա, որ շատ հեշտ է, որովհետեւ ուղղակի մեկ փոշի գտալ օրեկան շատ հեշտ է ջրի հետ խառնել, խմելը։ Իմ դրության մեջ դա իմ համար գտա, բոլորին, ում որ առողջությունից պակասություն ունենք, ցանկանան, որ փորձեն սա, եւ ընդհանուր բոլորին առողջություն եմ ցանկանում, առողջություն կլինի, ամեն ինչ մարդ կարա ստեղծի։